Aris Rusnos. R-A-U-S-S-I-N-O-S. So I'll email you later. We'll stay in touch. Thank you very much. Bye. Ինքը բրիտանական լրագրող էր եւ մենք իրեն ներկայացրեցինք թե ինչի ենք մենք այստեղ հավաքվել ցավոք սրտի նա այն քիչ լրագրողներից էր որը որ ունեցավ այդ բարեհաճությունն ասեմ թե համարձակությունը թե ինչ ասեմ եւ մոտեցավ մեզ շնորհակալություն իրեն եւ մենք ներկայացրեցինք իրական պատկերը ժողովրդավարության որ Հայաստանում իհարկե հնարավորություն չկա մի քանի րոպեի ընթացքում խոսել բայց Աննա Կոստանյանի հետ միասին ներկայացրեցինք հիմնական այն իրողությունները, որոնք առկա են, մասնավորապես կապված քաղաքական բանտարկյալների առկայության հետ, բանտարկված հետապնդվող ազգային բարերարի հետ, հետապնդվող կաթողիկոսի հետ կապված, հետապնդվող սրբազանների հետ կապված։ Ընկալումը դե այսպես ասած, քանի որ իրենք խնդրից խորամուխ չեն, իրենք ինքը խնդրեց կոնտակտներ, որ ավելի մանրամասն խոսենք այս մասին, բայց մեր խնդրանքը եղավ, որպեսզի այս մեր մտահոգությունները եւս փոխանցի, ինչպես նաեւ մենք ասացինք այն մասին, որ այն ինչ որ հիմա տեղի ունենում, որպես այդպիսին լավ է Հայաստանի համար ըստ էության գագաթաժողով անցկացնելը Եվրոպական միության, հա, Եվրոպական քաղաքական համայնքի, բայց այն բովանդակությունը, որը դրվում է, որը մասնավորապես օրինակ ասենք ուղղված է իբրև թե հա այդպես Ռուսաստանի դեմ հիբրիդային սպառնալիքների դիմակայելու տեսանկյունից դա չի բխում հայ ժողովրդի շահերից, որովհետև դա ընդհանուր առմամբ մեզ դնում է աշխարհաքաղաքական վտանգավոր խաղերի մեջ։ Մենք չենք ուզում լինել աշխարհաքաղաքական վտանգավոր խաղերի մեջ։ Այս մեսիջը եւս փոխանցեցինք։ Աջան գերիների հետ կապված եւս ուղղակի շատ հանգամանալից մենք հնարավորություն չունեցանք, որովհետև կարճ է ժամանակացվածը, մենք կհետևենք հուսանք, որ ամեն դեպքում եվրոպական քաղաքներում այն ինչ կատարվում է այնտեղ դրանից զատ նաև այստեղ կատարվողի մասին էլ կլսեն եւ այո շատ կարեւոր է նաև նշելը, որ այն ինչ որ հիմա այնտեղ տեղի ունենում դա Փաշինյանը օգտագործելու է իր նախընտրական կամպանիայի մեջ։ Դա ոչ թե ինքը օգտագործելու է հանուն Հայաստանի շահի, այլ իր վերարտադրման, իր վերընտրման համար է օգտագործելու։ Այսօր Կանադայի վարչապետը հայտարարեց, որ դեպքերի է առաջիկա ընտրություններին Փաշինյանին Ես անկեղծ ասած չեմ լսել այդ արտահայտությունը կոնկրետ ինչպես է եղել։ Եթե եղել է նման արտահայտություն, դա շատ դատապարտելի է, որովհետև դա միջամտություն է, ուղղակի միջամտություն է Հայաստանի Հանրապետության ներքին գործերին եւ հայ ժողովրդի ընտրությանը միջամտություն է, ընտրության ճնշում է, ես նույնիսկ ասեի ճնշում է ուղղված հայ ժողովրդի հանդեպ, ընդհանրապես ցանկացած երկրի ղեկավար լինի, Ռուսաստանի ղեկավար լինի, Թուրքիայի ղեկավար, առավել եւս Կանադայի ղեկավար, Բրիտանիայի, Ֆրանսիայի թե այլ որևէ մեկ անձի անմիջական աջակցություն հայտարարելը կոպիտ միջամտություն է Հայաստանի ներքին գործերին, որը խիստ անթույլատրելի է։ Michael.